Բաց TV-ն ամբողջ շաբաթվա ընթացքում ներկայացրել է շոու բիզնեսյան աշխարհում կատարվող հետաքրքիր իրադարձությունները։ Այժմ առաջարկում ենք ծանոթանալ շաբաթվա կարևոր և ուշագրավ մանրամասներին ամփոփ։ Մարտի 2-ին իրենց առաջնեկներին լույս աշխարհ բերած դերասանուհի Հասմիկ Խոջյանը և լրագրող Արուս Տիգրանյանը շաբաթվա սկզբում հրապարակումներ էին արել հենց հիվանդանոցից։ Հասմիկը հետևորդների հետ հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ընթացքում հետևորդներից մեկը հետաքրքրվել էր, թե արդյոք Հասմիկը կեսարյան հատմամբ է ունեցել երեխային, ինչինի պատասխան դերասանուհին նշել էր. Պլանային կեսարյան էր, բայց ստացվեց շտապ ու անհապաղ վիրահատություն ու փառք Աստծո, որ հասցրեցինք։ Նորացին դստեր RP-ի հետ էլ լուսանկար էր հրապարակել Արուս Տիգրանյանը, ով հրապարակմանը կից գրել էր. «Գիտեմ, որ շատ սիրուն մեյքափով քյութ նկարների էիք սպասում ինձնից ու RP-ից, բայց իրական մամայությունը ինձ համար այսպես սկսվեց. Տանջված, քրքրված, բայց իսկական ու շատ, անսահման շատ մեծ սիրով. Ինստագրամի իդեալական ծնողների փոստերը այնքան դժվարացնում են համակերպվել նրա հետ, որ իդեալական չի լինելու, հեշտ չի լինելու, առաջվանը չի լինելու, բայց մեկ է, լինելու է սիրուն ու սիրով»։ Այս հրապարակումներից մի քանի օր անց նորաթուխ մայրիկները դուրս էին գրվել հիվանդանոցից։ Հասմիկը իր ինստագրամյան էջում հետևորդներին ցույց էր տվել, թե ինչպես են իրեն և նորածին դստերը նարեին դիմավորել հիվանդանոցի բակում։ Իսկ ահա Արուսը մի քանի օր հրապարակումներ չէր անում։ Լրագրողը միայն սթորի էր արել և անդրադարձել հիվանդանոցից հրապարակած իր լուսանկարի մեկնաբանություններին։ Սիրելի ֆոլովերներ, բարև ձեզ, ոնց եք։ 1000 տարի չէինք խոսացել, քանի որ ամբողջ ինտերնետ իմ կարմիր թուշն է ուզում ցույց տալ, որ անցել է։ Ճիշտ է, ֆիլտր եմ դրել, բայց շատ թեթև ֆիլտր եմ, կերևար հաստատ։ Նշենք, որ այս սթորիից մի փոքր առաջ Հասմիկ Խոջյանը նույնպես սթորի էր հրապարակել և գրել, որ իր հեյթերները ֆեյք էջերով գրելու են, որ իր տեսքը մամայի տեսք չէ։ Ուր է չլողացած դեմքն ու կոսարած մազերը, չկա, ուրեմն վատ մամա ես, գրել էր դերասանուհին։ Այս հրապարակումների հետ կապված մամուլում տեղեկություններ էին տարածվել, թե Հասմիկը այս խոսքերով ակնարկում է Արուսին։ Դստեր հետ զվարճալի և ուրախ հոլովակով էլ կիսվել էր Արամեն Պետրին, ով հրապարակմանը կից գրել էր «Գարունն իմ գրկում»։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Շուշաննա Թովմասյանը, ով հունվարին լույս աշխարհ էր բերել իր երկրորդ որդուն Ադամին, կիսվել էր նրա 40 օրականի տոնակատարության կադրերը։ Օրվա արթիվ հրապարակում էր արել նաև փոքրիկի քավոր կինը և գրել. «Ավոս իր կարևոր առաքելությունը կատարելիս, լրացավ մեր փոքրիկ Ադամի 40 օրականը և կնքահոր գլխավորությամբ նրան հանեցին 40-ից, մեր հրաշք սանիկ, Աստծո առատ օրհնանքով մեծանաս, ծնողներիդ ու կնքահոր հորդ շնորհիվ կյանքի ճանապարհը միշտ լինի հարթ և սիրով լի, քավոր սանիկ, մեծ ընտանիք»։ Շաբաթվա ընթացքում իրենց երեխաների հետ համատեղ հրապարակումներ էին արել նաև այլ հայտնիներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասան Բեն Ավետիսյանի դուստրը, Բիանան, դարձել էր 5 ամսական, ինչի առիթով էլ մի շարք շնորհավորանքներ էր ստացել, որոնցով էլ դերասանի կինը, դիմահարդար Դիանա Տոնոյանը, կիսվել էր իր ինստագրամյան էջից սթորի բաժնում։ Դիանան նաև իր էջում դստեր մասնակցությամբ հոլովակ էր հրապարակել, մեկնաբանություններ չթողնելով։ Որդու մասնակցությամբ զվարճալի տեսանյութով էր կիսվել նաև Պարուհի Վիկա Մարտիրոսյանը, ով հրապարակմանը կից մեկնաբանություններում նշել էր, որ չգիտի, որդին պարող է դառնալու, թե ֆուտբոլիստ, հավելելով, որ դա շատ բարդ ընտրություն է իր համար։ Գրառման մեջ Պարուհին նաև նշել էր, որ հոլովակի Պարի բեմադրության հեղինակը հենց Լևոնն է։ Նախորդ տարվա հոկտեմբերին լույս աշխարհ էր եկել շախմատիստ Լևոն Արոնյանի և կնոջ Անիտայի դուստրը, որին զույգն անվանակոչել է Զաբել անունով։ Անիտան ինստագրամյան իր էջում հրապարակել էր դստեր հետ լուսանկար, որին կից գրել էր. «Թույլ տվեք պատմել ձեզ սիրո մասին»։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախկին նախարար, ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արփինե Հովանիսյանի առաջնեկը, Նարեկը, մարտի 7-ին դարձել է 1 տարեկան։ Արփինեն և ամուսինը խնջույք էին կազմակերպել այդ կապակցությամբ։ Հովանիսյանը նաև գրառում էր կատարել իր կյանքի կարևոր օրվա մասին. «Մեկ տարի առաջ, մարտի 7-ին, ես ծանոթացա իմ կյանքի ամենակարևոր մարդու հետ, եկավ լուսավորելու, շնորհավորելու և ապրեցնելու, սեր տալու ու սեր ստանալու»։
Փետրվարի 21-ին իր առաջնեկին լույս աշխարհ բերած դերասանուհի Սիլվի Բարկովան էլ հիվանդանոցից դուրս գրման կադրեր էր հրապարակել, որտեղ տեսնում ենք նաև նրա ազգությամբ հնդիկ ամուսնուն. Մարտի 3-ին սիրված երգիչ Արամ Ասատրյանը կդառնար 70 տարեկան։ Դրա ընտանիքի անդամները այդ կապակցությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեծ ու շքեղ երեկո էին կազմակերպել, որին ներկա են եղել 1000 հյուրեր։ Հյուրերի թվում էին նաև հայկական շոու-բիզնեսի շատ ներկայացուցիչներ՝ Արմեն Չիկը, Ռազմիկ Ամյանը։ Արտաշ Ասատրյանն այդ օրը ներկա չի եղել միջոցառմանը, քանի որ կնոջ հետ հանգիստ էր վայելում Մալդիվներում։ Նշենք, որ Արտաշ Ասատրյանը օրվա արթիվ իր և եղբայրների որդին հետ մեր գենը երգն ու տեսահոլովակներ ներկայացրել։ Արամ Ասատրյանի որդիներից Սեթրակի մահվան 17-րդ տարելիցի օրն էլ Տիգրան Ասատրյանն ընտանիքի հետ միասին այցելել էր եղբոր գերեզմանին, իսկ նրա որդին Արամ Ասատրյանը լուսանկար էր հրապարակել և գրել 17 տարի առանց քեզ, Սեթո ջան։ Մարտի 8-ից մեկնարկել է կանանց տոնական միամսյակը։ Տոնի արթիվ շոու-բիզնեսի ներկայացուցիչներից շատերի էջերը ողողված էին շնորհավորանքներով և նոր ֆոտոշութերով։ Իր սոցիալական ցանցերում մարտի 8-ին լուսանկարներով էր կիսվել դերասանուհի Արփի Գաբրիելյանը, ով հրապարակմանը կից գրել էր. «Յուրաքանչյուր հաջողակ կնոջ հետևում ինքն է կանգնած»։ Գարիկ Պապոյանի կինը բլոգեր Մարիաննա Վարդանյանն էլ տոնի արթիվ լուսանկար էր հրապարակել դուստրերի հետ և շնորհավորել կանանց ու աղջիկների մարտի 8-ը, գրելով հետևյալը. «Շնորհավոր սիրելի կանայք, մայրեր, քույրեր, լիքը սեր եմ մաղթում բոլորիս, խնդրում եմ, ինձ միթե գեք այնպիսի փոստերի վրա, որտեղ ասվում է. Կանանց տոնը մեկ օր չէ, այլ տարին 365 օր»։ Նախ արդարության համար ֆիքսենք, որ կանանց և աղջիկների տոն գոնե կա, իսկ տղամարդկանց կամ հայրերի օր մեզ մոտ չկա։ Ես սրտանց ուզում եմ, որ հատուկ օրեր չլինեն իրար հարգելու, սիրո խոսքեր ասելու համար, բայց եթե 365 օր տոն լինի, դա չի լինի յուրահատուկ, այլ կլինի սովորական։ Դրա համար կա ծնունդ մարտի 8, որպեսզի մենք մեզ սպեշլ զգանք և ապրենք յուրահատուկ զգացողություններ, օրը լցվի գեղեցկությամբ, ծաղիկներով և սիրով։ Ամեն ինչ հնարավոր է կյանքում, ահավոր վատից մինչև անասելի լավը, անսպասելի երջանկությունից մինչև անհավանական սերը, ամեն բան, բայց կարևորագույնը բոլոր ցավերից ու կորուստներից հետո անգամ երեխայի պարզությամբ ժպտացող կինն է։ Կինն է, որ կողքիդ է, ինչ էլ որ լինի, ով էլ որ լինես, որքան էլ որ մոլորվես կամ վերաձևավորվես, իր տոնական լուսանկարներին կից գրել էր դերասանուհին Նազենի Հովանիսյանը։ Պարուհի Սոֆի Դևոյանը նույնպես Instagram-յան իր էջում ներկայացրել էր մարտի 8-ին ֆոտոշարք, որտեղ նա է երգչուհի Զարուհի Բաբայանը և Սոֆի Դևոյան կրտսերը, իսկ լուսանկարին կից գրել էր. «Սեր ու քնքշանք, բարություն և գեղեցկություն, գարնանային ուրախ տրամադրություն ենք ձեզ մաղթում, սիրելի կանայք»։ Երգչուհի Սիրուշոն, ով Ֆրանսիայում մասնակցում էր նորաձևության շաբաթին, ամսվա սկզբում վերադարձել էր հայրենիք և սթորին էր հրապարակել իր Instagram-յան էջում. «Վերադառնում ես Հայաստան, նորությունները կարդում ու ոչ մարտի 8-ը է գալիս, ոչ նորաձևության շաբաթը. Սա է դարձել մեր իրականությունը, որի մեջ սովորում ենք ապրել»՝ սթորիներից մեկում գրել էր երգչուհին։ Մյուս հրապարակման մեջ էլ Սիրուշոն շնորհավորել էր մարտի 8-ի արթիվ և գրել. «Շնորհավոր մեր բոլոր ուժեղ ու պայքարող կանանց տոնը»։ Ավելի ուշ երգչուհին ցույց էր տվել, թե ինչ նվեր էր ստացել մարտի 8-ի արթիվ. Սիրուշոյի ամուսինը Լևոն Քոչարյանը և որդիները Ռոբերտը և Միքայելը նրան էին նվիրել իր 2019 թվականի Շուշիում արված լուսանկարը Լեգոյի տեսքով հավաքած։ «Միասին են հավաքել»՝ լուսանկարին կից գրել էր երգչուհին և հավելել. «Տղաներիս ու Լևոնի նվերը, որն ինձ միշտ կհիշեցնի Շուշիում անցկացրած մեր անմոռանալի օրերը»։ Շաբաթվա ընթացքում էլ իրենց ծննդյան տարեդարձերն էին նշում Աննա Դովլացյանը և դերասանուհի Լիաննա Վանոյանը։ Ծննդյան 33-ամյակը Աննան ամուսնու Դավիթ Աղաջանյանի հետ նշել էր Լաս Վեգասում, որտեղից էլ պարբերաբար հրապարակումներ էր անում։ Դերասանուհի Լիաննա Վանոյանը, ով տոնում էր ծննդյան 30-ամյակը, տոնի արթիվ ծաղիկներ էր ստացել սիրելիից և լուսանկարը հրապարակել Instagram-յան էջում ու դրանքից ավելացրել Սիրուշոյի «Ես ու դու» երգը։ Նշենք, որ ավելի վաղ խոսակցություններ էին տարածվել, որ Լիաննան և սիրելին Ռուբեն բաժանվել են։
Այս շաբաթ հարցազրույցներով էին ներկայացել Ռաֆայել Երանոսյանը եւ Եվա Կամրոյանը։ Star News Guide-ն առանձնացրել էր զրույցների կարևոր մանրամասները, որոնք ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ամալիա Հովանիսյանն իր Look and Face հաղորդման շրջանակներում հյուրընկալել էր դերասան Ռաֆայել Երանոսյանին։ Հաղորդավարուհին, անդրադառնալով Ռաֆոյի եւ Անդոյի հարաբերություններին, նշել էր, որ նրանք ժամանակին անբաժան ընկերներ էին, իսկ այժմ ամենամոտ ընկերների շարքում Անդոն չկա, եւ հետաքրքրվել, թե ինչն է պատճառը։ Ռաֆայելը նշել էր, որ յուրաքանչյուրն իր գործով է, եւ առաջվա պես էլ հանդիպումները այդքան շատ չեն։ Liferoom հաղորդմանն էլ հյուրընկալվել էր երգիչ Սևա Կամրոյանը։ Զրույցի ընթացքում Սևակը խոսել էր կնոջ հետ հարաբերությունների, ամուսնությունից հետո առանձին ապրելու եւ երեխա ունենալու որոշման մասին։ Ընտանեկան կյանքը մեզ հեշտ տրվեց։ Շատ չենք շփվել ամուսնությունից առաջ, բայց հասցրել ենք լավ ճանաչել իրար։ Երբ ամուսնանում ես, դա մի հատ ուրիշ աշխարհ է, եւ ես ամեն ինչ արեցի, որ ամուսնանամ ու գնամ իմ տուն արդեն։ Լինենք առանձին ու կայանանք որպես ընտանիք, դա իմ համար շատ կարեւոր է։ Ինձ թվում է, եթե զույգերը առանձին չեն կայանում, պետք է իրենց անկյունը ստեղծեն, այդ խնդիրները հաղթահարեն, կռվեն, բարիշեն ու դառնան ընտանիք։ Կյանքում ոչինչ հեշտ ու հարթ չի լինում։ Սևակը նաև նշել էր, որ ցանկանում է 3 երեխա ունենալ։ Սոնա Հաբետնակյան, Buzz TV.